Նոյեմբերի 30-ին կայացավ Նորոնտիրավականում մասնակցությամբ երկրորդ նիստը, որին 21 անդամներից ներկա էին 16-ը։ Օրակարգային հարցերը երկուսն էին։ Առաջին հարցը վերաբերում էր Վանաձոր համայնքի ավագ 2012 թվականի բյուջեն հաստատելուն։ Քաղաքապետանի ֆինանսական բաժնի պետ Արթուր Սուքիասյանը ներկայացրեց օրակարգային առաջին հարցի կարևոր կետերը։ Եվ գումարի նպատակային իրացումը ապահովելու համար առաջարկվում է նշված գումարը արտացոլել Վանաձորի 2012 թվականի բյուջեի համաձայն ներկայացված նախագծին։ Ավականու անդամները զեկույցից հետո հնչեցրեցին հարցին առնչվող կարծիքներ, որից հետո էլ հարցը քվեարկության դրվեց և ընդունվեց միաձայն որոշմամբ։ Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Վանաձորի քաղաքային համայնքի 2013 թվականի տեղական տուրքերի և վճարների դրույքաչափերի քննարկումով էլ եզրափակվեցին օրակարգային հարցերը։ Ավականու անդամները այս հարցին քվեարկեցին 13 կողմ և 3 դեմ ձայներով։ Օրենքում շկալա է դրվել, սա առանձնացվել է խանութներում կրպակներում տեխնիկական հեղուկների վաճառքի թույլտվության համար, տեղական տուրքը ընթացիկ տարվա համար, ուրեմն օրենքում գրված է 30-ից 60 հազար դրամ, առաջարկվում է տարեկան 40 հազար դրամ այդ տուրքը, ուրիշ ոչ մի վճարի կամ տուրքի մեջ նախորդ հաստատածի համեմատած փոփոխություն չկա։ Սամվել Դարփինյանը հայտնեց, որ մեկ շաբաթ շուտ օրակարգը կհատկացվի ավականու անդամներին, որպեսի տեղեկացված լինելով կարողանան քվեարկել առանց քննարկումների։ Այն խնդիրները, որոնք բերում են ավականու նիստի, մենք այնպես ենք անում, որ ամբողջությամբ բխի մեր ժողովրդի շահերից։ Ստեղ շահը երկակի է։ Մի կողմից ուզում են ժողովրդի համար լավը լինի, ժողովրդի համար վարձավճարների բանը շատ պակաս լինի, մյուս կողմից էլ ուզում են քաղաքը շատ բարեկարգ լինի, քաղաքում ամեն ինչ իդեալական լինի, յուրաքանչյուր իդեալական գործողություն կատարելու համար պետք է համապատասխան ծախսի։ Անի Աղաջանյան, Ելենա Սաքանյան, Լոռի հեռուստաընկերություն։